Թարմը սիգա 400,000 փողոցներում արդեն չեն կանչում, բայց թաքուն վաճառողներ կան։ Փափազյան փողոցն է ձկնավաճառն, արագ կողմնորոշվեց, խռովեց, գնաց, առևտուրը կիսատ մնաց։ Բացի փող են ստեղծում մարդիկ։ Ոչ էլ դու սենց կարտը գցում, սպասում միա ձուկ էլի։ Պարտա որ մեծ քանակությամբ, չէ՞, այդ ընդ հենց իրանցը թող գնան ու բռնեն։ Վաճառքն արգելողները թող որսն արգել են տեսակետի կողմնակիցներին, ի դեպ տեղում ճարկորեն միացավ Քյավառցի մրգավաճառ ներկայացող երիտասարդը։ Գոնե սա մի ամիսը պետք չբռնեն։ Տարածքի ձկան կրպակում պնդեցին սիկ չունեն։ Սիկ կա, բայց էկրան որտեղ է։ Դե էկրան շուրջանից դրած է։ Սիկ վաճառողների մշտական մյուս հասցեն Կոմիտասի շուկան է։ Ներսում միայն հսկա լոքոներ են, սազան ինչպես սեղանին, այնպես էլ ավազաններում։ Բայց իշխանները որտեղ են մտնում։ Էն, ինքն փոքր բացում։ Իսկ սիգերը սիկ չունենք։ Փոխարենը սիկ կարելի է գտնել շուկայի մուտքի մոտ։ Փարմել ունեք։ Հա, ունենք։ Չունենք։ Դուք առել եք, չէ՞։ Չէ, ես դեպիս չեմ առել։ Վաճառել եք մնացածը։ Սիգի ձվադրման հետ կապված որսի ու վաճարքի արգելքից նյարդային առևտրականներ նաև նոր-նորքի շուկայում քիչ չէին։ Մինը կանի։ Տեսախցիկը տեսան, գավառցիների խումբն էլ արդարացավ, ձկից տեղյակ չեն, իրենք գյուղից կարտոֆիլ են բերել։ Տերեստեղ չէ էլի, մենք ուղակով սենոյիկ։ Քիչ այն կողմ պարզվեց ավելի վառ երևակայություն ունեցող առևտրականներ են։ Սևանից եք բերել։ Չէ։ Բա որտեղից։ Արաքսից։ Արաքսի սիկ ծախողներն ասացին, առավոտից տվյալ կետում բիզնես են անում, ոչ մեկը չի եկել հայտարարի, թե ձուկը պետք է գնար ձվադրելու, իրավունք չունեին բռնել արգելված է։ Ձեր աշխատանքը կատարում եք, ձեզ խանգարում ենք, բայց դուք հիմա մեզ խանգարում եք, գնացեք։ Սիգի որսն արգելված է դեկտեմբերի 20-ից, արգելքը կգործի մինչև հունվարի 20-ը։ Բնապահպանների որոշումն է անկախ մարդկանց նոր տարվա թեժ առևտրից։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։